ինչու երբաներ երկ մեծ ուրախություն է սա մեր ամեն մեկի համար եւս մեկ փարոս եւս մեկ օջախ որտեղ որ ասա հանունը պետքի փարաորվեն երկ ուրախ ենք ուրախ ենք ժողովրանի համար ուրախ ենք որըս չափ անznավորությունները հավաքվել են ծiroշնեն երկրպակում այնպես հրաթեղը ասաց ավելի մեծ ժողովրանները հինվել ժամանակի տասկո Եթե որ մենք իացում ենք Սուրբ Գիրքը, առաջի ծաճարը որ Շինվես Տիրոջ կողմանը սա ասույը ցələկրով էր, ասույը կծակրով։ Սողոմոնը այդ ծաճարը կառուցեց։ Եվ ամենակալ ասված Սողոմոնին հետեւյալ խոսքերը հորտորած։ Ուրեմն սկսում որpiece այսօր այս ծաճարի մշտերը Երևանի Տիրոջ անունը փառաբորվի։ Սողոմոնին ինքը ասաց հետեւյալ՝՝՝ և դրոշ խոսք եղավ Սոոմոնն ասելով Այս տունը որ շինում ես եթե դու գնաս իմ patriarchներով իմ իրամունքները կատարես եւ պահես իմ ամեն հրամանները եւ նրանցում գնաս անժամանակ ես կհաստատեմ իմ խոսքերը քեզ հետ որ կհայր Դավիթի հետ խոսեմ եւ կբնակվեմ Իսրայել ողջքանց մեջ եւ իմ Իսրայել ժողովրդին չեմ թողը։ Իրան անոնը փառավորվեց Այստունը լոգ մեկ բան է համարը որ ասված մեզ չթողը։ Գուրոս ջան, եղբայրներ ջան։ Այսուհքիս էի որ պիտիսի լույս ու շացություն տասնենք։ Եղավ ժամանակածված որ այդ դաչարը կհանտվեց։ Որներ կհանտման փուն նպատակը։ Այ եղբայրը ասաց 1500 եկեղեցի կառուցվելը։ Հենց ամբես չի կառուցվել, գիտեք։ Կառուցվելը պահանջի վրայով, որ այդ կան մարտիկ են եղել։ Ես եղել եմ տարբեր տեղեր, եղել են քյուղեր, որ մեծ տաճարները կառուցվել։ Հենց այնպես քաղաքացիան համար չի կառուցվում մարտիկ են եղը, ովքեր որ պաշտել են ծիրոջը։ Բայց եղավ բան, որ այդ տաճարի հիմքերը քանդվեցին։ Տաճարը կա, բայց հիմքը չկա։ Մշաթությունս սևեռում եմ հետեւյալ խոսքին, մշաթություն դարսակ նեմեայի կրկին ամնդրադառնում, եկան լուր բերեցին նեմեային ասելով հետեւյալ միտքը ինչ ասում ծիրոշ խոսքը որ Երուսաղեմի քար石ները քանդված են եւ նրա ծռները գրակով այրված են քանդվել է եր Երուսաղեմի քար石ը ինչի հետեվանք է սա այսօր ավելի մեծ տաճարներ ավելի մեծ կարույցներ կլինեն բայց հարցը հետեւյալն է հիմքը դրված է թե չա եթե կարույցը հիմքի վրա երբեք չի քանդվի մատթեոս Հավետարանումեջ tern ասած որ մեկը տուն շինում է եւ եթե հիմքի վրա չի ավազի վրա, է, ամեն տեսակ problemlերի խնդիրների հետևանքով կքանտվի։ Երուսաղեմի ծաճարը քանտվեց։ Որն էր պատճառը։ Մեկ համար պիտի կարծամ եւ ես կուզեմ որpիսի առաջին այսօր մեր կյանքի մեջ այդ հիմքերը վերականգնում են։ Սա գրված է երրորդ հակաորած գրքի մեջ։ Մշացություն դարձեք խոսում է հետեւյալի մասին Գուրեշ ջան, իղբաներ ջան, այսօր մեր կյանքի մեջ էս խնդրումը կա։ Եվ երբ որ խոսում է տաճարի մասին, ամենակարծ յուրօրի խոսքը ասում հետեւյալը, որ դուք եք տաճարը։ Առաջի կոր ընդածից տղթերի մեջ գրված է. չկից եք, որ դուք տաճար եք։ Աինն էլ ասը։ Ասսը հեքին բնակում է մեր մեջ։ Ասում պետք է սա տաճարը, առաջի տաճարը ոչ թե շինությունն է։ Երբ շինություն, որ խոսում է եկեղեցու մասին, եկեղեցին հունարեն եկլիսիաս բառն է, որ երկու մտկով է ասում առաջինը հավատացյալներ հավակատերի երկրորդը Քրիստոս մարմին։ Եվ ես ասում եմ ոչ թե քան որ Քրիստոս մարմինը ձևակերպի, եւ արձնարտանում է մեկ համարի, որտեղ որ ամենակալ աստված խոսում է այդ քանտված վիճակի վրայով։ Հիշեք Եղիայի աղոթքը։ Սա երրորդ հակավարձ գրքի մեջ է գրված 30 համարից, երբ որ ինքը աղոթ կարեց բաղի մարգարաներ հետ բաղի մարգարաները աղոտքին պատասխան չառան ուշադրություն դարձեք ինչ արեց եղյամ որներ առաջի գործնությունը կարտում եմ 18-ի 30-ից եւ այն ժամանակ եղան ասած բոլոր ժողթին ինձ մոտ եկեք եւ բոլոր ժողթը եկան նար մոտ եւ նորոգես ստիրոց սեղանը որ քան տված էր եթե այսօրս սեղանները չնորոգվեն երբեք եկ եկեղեցին հաստատ չի մնա Այս մասին բազմ անգամ խոսել եմ ես վերջի ժամանակ հատվածում։ Երեք սեղաններ, որոնք որ այսօր մեր կյանքում քանդված են։ Երկրորդ մնացորդած 29-ի 9 համար, եթե որ մեն կարդու, մենք կարդում ենք ծիրոշ խոսք Եթեբյանն ասում ամեն մեկիս, է, «Ամեն մեկից գրվածը սրա համար մեր հայրերը սրով ընկան, մեր տղերքը, մեր աղջիկները, մեր քնիկները գերության մեջ են»։ Սրա համար աստված շեշտը տնում է քանդման վիճակը։ Այս զահաները քանթված են այսօր շատերի կյանքի մեջ։ Որն է այդ ցանը։ Առաջինը գրվածը ճելակները հangkծրացին։ Այսօր չկա ასը խոսքը։ Երկրորդը խունջ չսխեցին, աղոտքը չկա։ Երկրորդը ծիրոճը զոջը մաթուցացան, այս զաբերությունը չկա։ Կուրը չա, իղբանը չա։ Ամենակարծ ծրոշ նպատակ եթե վաննը որ այս կառույցը լինի մեր ամեն մեքիյանքի մեջ։ Առաջի կոր ընթացից երրորդ գլխի մեջ Պողոս Առաքյալը ինձ ասելով, չքիտակ, է քես Հետևյան հորդորում ասելով՝ «Չգիտակ որ դու ասոյ տաճար եք եւ ասոյ հոգին բնակվում է ցեզան»։ Դու ասված օկնականն է։ Իրող ուրախը որ ամենց ժողովարանը ծածում սա փաստում է Հետևյալը որ կա ապաշխարություն կամ մարդիկ որոնք որ ծրոշն են դառնում։ Բայց քուրա ջան, իբարներ ջան, Եթե ասում ենք այս մասին, չմտածենք, կգա ժամանակ հատված մեր ժողովարաններն էլ կփակվեն։ Կարդում եմ մեկ համար, որտեղ որ Սաղմոսերքուն Հետեվյանը ասում ինձ երքես, թե որ հիմքերը քանդվեն, արտարը ի՞նչ անա։ Եվ ուշադրություն դարձեք, Երուսաղեմի հիմքերը քանդված են, հավատքը ավիրված է։ Եվ այնտեղ կա մեկ արտար անձնավորություն Նեմիա, որի միջոցով ասված այդ ծաճարը վերականգնաց։ Բայց Նեմյան հենց ամբেশ չէ գրված էր Նեմյայի վիճակը։ Նեմյան ողբաց, Նեմյան խոստովանաց եւ Նեմյան ցոմ եւ աղոտ գարաց։ Եւ աստված Նեմյային օգտակոչեց։ Լսաս բան չէ գիտակ որ եթե թակավորը որույցը մեկ քաղաք ավիրի եւ հանկած մեկինասի կնայած ավիրված քաղաքը վերականգնի սա ծիրոց չներ, որովհետև երբ որ մենք կարդում ենք, նեմեսա էր փաստում, որ սա ամենը եղավ ծիրոջ մեծ։ Էս Ժողովրաննն էր եղել ծիրոջ մեծ, հեղինակ Աստվածը։ Եվ Տեր Օշնի այն անօթներին, որին որ Աստված օկտակորցեց եւ իրենք համացանվան։ Թող ծիրոջ անունը փառաբերեք, ղուլեր ջան, իղբաներ ջան։ Ուղղակի խնդրանքս է, որ այսօր այդ սղանները վերանորոգվեն։ Եթե չկա այդ սղանները ահבירված է, երբեք Աստված չի կորցել։ Եվ ուշացություն դարձեք, ինչեր ասում դերը։ Եթե դուք ինձ խոսքերը սպահեք եւ բնակվեք, այնտեղ որտեղ որ ես պատվիրում եմ, ես իսرائیլի որթքանս մեջ կլինեմ։ Եթե այսօր աստվածը ցեղը ինչը նպատակը։ Սամու엘 եղբայրը ասաց Միացյան նանկնուն կամ մյատ մեծ եկեղեցի։ Ինքը ա կոչվում է Հաղճապակյա եկեղեցի կամ Ռուսեն Խրուստանեա церկա Այս ողջ ժամանակին տասկոմ մեծ արտնություն էր այդ արտնության հետևանքով կառուցվեց այդ տաճարը։ Բայց հիմա ընդ էք կաթոլիկ ների եկրկնը չկա པ་շտամունք, չկա ասոյ ներկայություն։ Հիսուս երբ որ ներս մտավ Երուսաղեմի տաճար, առաջի քոչերությունը գրված էր, որ տաճարից դուրս հանեց դրամափողներին եւ աղավնավաճառներին։ Հիմա ընդ էք որ կնակ, ընդ էք միայն ապրանքներ են ցախում ական թվերը, որտեղ որ քրիստոնյական է ծevi suvinerներն ցախում, բայցըստեղ արդեն ամեն բան դրված է։ Թող աստված օգնական լինի եւ աստված լոճնից ես ձեր նոշնի հարուն եղբայր։ Ձեզ, ձեզ բոլոր շօրտին եւ 1 խնդրանք ունեմ։ Այդտեղ այեկերեցու մեջ ጢրոշ կահ ճեղավ եւ այդ կահի վրա քրիստոս այդ եկեղեցին չի կoyատեւի։ Թող աստված փառավորվի։ Ամեն։ Կարճ աղոտ, կանք ծիրոջ առաջին խնդրենք, որ ասոի ներկայություն է լինի, որը աս...